մասին էիք բարձրաձայնում։ Ինչ խնդրի մասին։ Ասեք։ 5-6 ամիս առաջ Արսեն Թորոսյանը չէի ուզում սենց հանրային դառնալ, որովհետև ես 5 ամիս է Արսեն Թորոսյանին այսպես բարի վայրում էի ուզում տեսնեի։ Հայտարարեց ազգային ժողովի ամբիոնից, որ ով թուրք ասելով մեզ կամ ՔՊՀ-ականներից որևէ մեկի կամ այլ մարդու, այլ մարդ ի նկատի ունի մարդը, մարդու, որ թուրք, այսինքն վատ բան արի, իրան կարելի ասել թուրք։ Իսկ մենք պապենական եկած թուրք ասելը մենք ի նկատի ունենք շատ վատ արտահայտություն։ Մարդը ազգային ժողովի ամբիոնից դեպուտատը ասում է, ով թուրք ասելով հայհոյանք ի նկատի ունի, նրա լավի բերանն էլ, մոր բերանն էլ, ընտանիքի բերանն էլ։ Հազար անգամ ներողություն, որ կին արմատ է ինձ հարցնում, ես այս պատասխանը տալիս եմ, բայց այս պատասխանը տվել է ազգային ժողովի դեպուտատ ՔՊՀ-ական Արսեն Թորոսյանը։ Նա նախարար է։ Այո, հենց հիմա ինքը նախարար է, ու հենց այդ հայհոյանքից հետո է, որ ինքը ամբողջ ազգին ասել է թուրք ասելով, ով հայհոյանք ի նկատի ունի, նրա լավի բերանը, մոր բերանն ու ընտանիքի բերանը, այդ արտահայտությունից հետո ինքը դառել է նախարար։ Հիմա ես եկել եմ ասեմ, որ Արսեն Թորոսյան փախավ ճանճը։ Դուք Մի քիչ տեսեք, առաջ, այո, տեսաք տեսա, իրան։ Արսեն Թորոսյանին տեսա, փախավ ինքը։ Ախրանիկները տարան։ Ուրեմն ես հենց այդ եկել եմ իրան հարցնեմ, իրան ասեմ, ու ես էլ որպես քաղաքացի, դե դրանից հետո ինչ կլինի, թե կկալանավորվեմ, թե ինչ, ես իմ պատիժը հատկացնեմ մարդուն, որ ես, այո, թուրք ասելով քֆուրի նկատի ունեմ։ Ու շատ վատ քֆուրի նկատի ունեմ։ Ու ոչ մենակ ես։ Ու իրա ՔՊՀ-ական շատ քաղաքացիներ, որ ասենք թե քոչարյանականներից որևէ մեկին տեսնում են, ասում են թուրք, թուրք ասելով իրանք ի նկատի չունեն Անուշ աղբեր։ Իրանք ի նկատի ունեն ես քու մերը, ես քու հերը։ Եթե մարդ թուրք ասելով վատ բանի նկատի ունի, դաժե իրա ՔՊՀ-ականը, ինքը իրավունք չունի իրա ՔՊՀ-ականին նաև հայհոյի։ Ինքը դաժե հայհոյում է իրա ՔՊՀ-ականին։ Ես եկել եմ որպես թասիբով քաղաքացի, ասեմ եղբայր, դու իմ ընտանիքին քֆուր տվեցիր, իմ պապս Վանից փախած է։ Մենք 100 տարի թուրքին, այո, թուրքին որպես հայհոյանք գիտենք, կներեք, թուրքին հայհոյանք գիտենք։ Թուրք բառը մեզ համար հայհոյանք է։ Թուրք են ասում, էդ ինչ են ասում, հիմա հայհոյում է։ Եթե ասում է, թող պատասխան տա ասողը։ Ամեն մեկը որ պատասխան տա։ Ներեցեք, իսկ իրավունք ունի որևէ մեկը, աջան։ Ձեզ համար թուրքը չի հայհոյանք։ Որովհետև թուրքը մեր պապերին, ինչպես, ուղղակի թուրքը ով էր։ Չէ, այդ ազգությունը չի կարելի դրանով Եղավ, եղավ։ Դուք թուրքապաշտ եղեք, ես էլ թուրքին հայհոյում։ Դուք թուրքապաշտ եղեք, ես էլ հասկացաք հարգելիս, ասել չի, արտակա։ Հարգելիս, հասկացաք, հարգարժան, հասկացաք իմ ասածը։ Ասեցի, որ Արսեն Թորոսյանին տարան, Արսեն Թորոսյանին տարան։ Եղբայր, ես քաղաքական գործիչ չեմ, որ ինձ հարցեր տաք։ Հիմա էլ ա, հիմա մի ասացի մի րոպե։ Հարց են տալի, ինչ ես արել այս ազգի համար։ Անձամբ Ա քեզ ինչ ես, ա ինչ ես արել։ Կամաց խոսա իմ հետ մի հատ։ Ա քեզ ինչ, դու ով ես, որ ես քեզ Ես քեզ այդ հարցը Այս դու ով ես, որ ես Ապե կամաց խոսա, ապե։ Բերանը կամաց բացի, ապե կամաց մեծ չբացես։ Ապե կամաց խոսա, ապե։ Հասկանում ես, դու չբացես։ Արա դու շիշը կպես։ Ինքը նրա համար է կանգնած, որ սադրի։ Ինքը նրա գրողներն ինքը նրա Այս հրապարակային միջոցառումը